Ատոմային էներգետիկայի միջազգային գործակալությունը հունիսի 1-ից ուսումնասիրել է մեր երկրի ատոմային էներգիայի անվտանգ օգտագործման խնդիրները։ Փորձագետների գնահատմամբ Հայաստանը կատարում է միջազգային պարտավորությունները, բայց մասնագետների պակաս ու գումարի խնդիր ունի։ Գլխավոր մարտահրավերը ատոմային էլեկտրակայանի շահագործման ժամկետը երկարացնելն է։ Արտոնագիրը ավարտվում է 2016-ի սեպտեմբերին։ Հայաստանի ատոմային էլեկտրակայանը դեռ հայտ չի ներկայացրել ՄԱԳԱՏԵ, դա երկար գործընթաց է, հայտը պետք է անվտանգության գնահատում ու վերլուծություններ ներառի։ Գործընթացը 1 տարում ավարտել չեն հասցնի, ամենայն հավանականությամբ ատոմակայանի աշխատանքը կդադարեցվի։ Երկրի էլեկտրաէներգիայի 40%-ը ապահովող կայանի հետագա շահագործումը կախված կլինի նորոգումից ու անվտանգության միջազգային չափանիշներին համապատասխանեցնելուց։ Հայաստանը արդեն պայմանավորվածություններ ունի միջազգային գործընկերների հետ։ Ռուսական կողմը երկրորդ էներգաբլոկի նորոգման համար $300 միլիոն վարկ է տրամադրելու։ Մենք վստահ ենք, որ այդ աջակցությունը ստանալու դեպքում մենք ի վիճակի կլինենք ժամանակին և որակով իրականացնել ատոմակայանի անվտանգության վերլուծությունը, գնահատումը և դրանց հիման վրա կարողանանք ժամանակին տալ ատոմակայանի հետագա շահագործման լիցենզիան։ Ստուգումների ու քննարկումների հիման վրա ՄԱԳԱՏԵ-ի փորձագետները հաշվետվություն են մշակել, որը ներկայացրել են կառավարության ղեկավարին։ Նազելի Գրիգորյան, Խաչատուրյան, ժամը 11:00-ը։